Բարև սիրելիներս, այսօր կընթերցենք Հովհաննես Թումանյանի «Քեֆ անողին քեֆ չի պակսիլ» հեքիաթը։ Սկսեցինք։ Ժամանակով Բաղդադ քաղաքում նստում էր Հարուն ալ-Ռաշիդ թագավորը։ Հարուն ալ-Ռաշիդ թագավորը սովորություն ուներ շորերը փոխած մանր գալիս իմանալու, թե ինչ է կատարվում իր մայրաքաղաքում։ Մի գիշեր էլ էսպես դերվիշի շոր մտած անցնելիս է լինում մի խուլ փողոցով։ Մի աղքատ տնակից երգի ու նվագածության ձայներ է լսում, կանգ է առնում, միտք անում, միտք հետաքրքրվում է ու ներս է մտնում, տեսնում, դատարկ ու մերկ մի տնակ, կրակի դեմը փռած կարպետի վրա նստոտած տանտերն ու երաժիշտները։ Աղքատ ընթրիքի շուրջը բոլորած նվագում են, երգում ու զվարճանում։ Խաղաղություն ձեզ, ով ուրախ մարդիկ, ողջունում է դերվիշն ու խոնարհություն է անում տանտիրոջը։ Բարով եկար դերվիշ բաբա, համեցեք, միասին ուտենք Աստծո տված մի կտոր հացն ու միասին ուրախանանք, խնդրում է տանտերը։ Դերվիշին էլ նստեցնում են իրենց հետ ու շարունակում են քեֆը։ Գիշերվա մի ժամին տանտերը երաժիշտներին վճարում է իրենց հասանելիքն ու ճամփու դնում։ Երբ երաժիշտները հեռանում են, դերվիշը տանտիրոջը հարցնում է. «Անունդ ինչ է բարեկամ»։ «Հասան»։ «Ամոթ չլինի հարցնելը, Հասան ախպեր, ինչ արհեստի տեր ես դու, ինչքան փող ես աշխատում, որ այսպես քեֆով ես անցկացնում քո ժամանակը»։ «Քեֆը շատ փողով չի լինում, դերվիշ բաբա», պատասխանում է տանտերը։ «Ամենաչնչին ապրուստն էլ կարող է մարդ ուրախ վայելել։ Ես մի փինաչի եմ, չուստեր եմ կարկատում, օրը մի չնչին բան եմ վաստակում։ Երեկոները բերում եմ, մի մասը ապրուստի եմ տալիս, մյուս մասն էլ էս երաժիշտներին, որ տեսար։ Նստում ենք, ուրախանում։ Թե քեզ նման մի ազնիվ հյուր էլ Աստված հասցնում է, ավելի լավ։ Անպակաս լինի քո ուրախությունը, ով Հասան, բայց երբ հանկարծ աշխատանքիդ էդ բարակ աղբյուրն էլ կտրի, ինչ պիտի անես։ Ինչու է կտրում դերվիշ բաբա։ Օրինակ թագավոր է ու թագավորի քմահաճույք, հանկարծ հրաման արավ, որ էլ փինաչիությունը չպիտի լինի։ Թագավորի դարդը կտրել է ընկնի փինաչիների ետևից, կամ ինչ են արել նրան փինաչիները։ Երբ այդպես բան կպատահի, այն ժամանակ կմտածենք, այժմ քնենք դերվիշ բաբա։ Աստված ողորմած է, քեֆ անողին քեֆ չի պակսիլ։ Աշխարհի բան է, ինչպես բռնես, այնպես էլ կերթա։ Լավ, Աստված տա, որ այդպես լինի, բարեմաղթում է դերվիշն ու քնում են։ Առավոտը վաղ դերվիշը գնում է։ Նրա գնալուց հետո մունետիկները լցվում են Բաղդադի փողոցներն ու հրապարակները, գոռալով հայտարարում, թե թագավորի հրամանն է, փինաչիների խանութները փակ պիտի մնան, այսօրվանից էլ ոչ ոք իրավունք չունի այդ արհեստով պարապելու, զանցառուների գլուխները կթռչեն։ Խեղճ Հասանի ձեռքից էլ բիզը խլում են, վզակոթին տալով դուրս անում իր նեղլիկ խանութից ու դուռը փակում։ Մյուս գիշերը դարձյալ դերվիշի շոր մտած Հարուն ալ-Ռաշիդ թագավորը գնում է քաղաքը շրջելու։ Դարձյալ անցնում է այն փողոցով, ուր ապրում էր ուրախ Հասանը։ Դարձյալ երգի ու երաժշտության ձայներ է լսում նրա տանից, ներս է մտնում։ Բարով դերվիշ բաբա, համեցեք, նստիր քո տեղը։ Նստում են, ուտում, խմում, ածում, երգում, ուրախանում մինչև կեսգիշեր։ Կեսգիշերին երաժիշտներն իրենց վարձն առնում են, հեռանում, մնում են տանտերն ու հյուրը։ Գիտես ինչ պատահեց դերվիշ բաբա։ Ինչ պատահեց։ Հենց այն, ինչ որ դու գուշակեցիր երեկ Իրիկուն, այսօր թագավորը հրաման հանեց, մեր արհեստն արգելեց։ Ինչ ես ասում, զարմանում է հյուրը, հապա որտեղից փող գտար, որ ես գիշեր էլ քեֆ սարքեցիր։ Մի կավեկ ուժ եմ գտել, հիմի էլ ջուր եմ ծախում, օրական ինչ աշխատում եմ, մի մասը տալիս եմ ապրուստի, մյուսը երաժիշտներին ու դարձյալ քեֆ եմ անում։ Իսկ եթե թագավորը ջուր ծախելն էլ արգելի, այն ժամանակ ինչ ես անելու։ Ջուր ծախելով թագավորին ինչ վնաս ենք տալի, որ արգելի, եւ ինչու այսօրվանից դարդանեմ դրա համար, երբ որ կարգելի, այն ժամանակ կմտածեմ։ Մի վախենար բարեկամ, երբեք չի պակսիլ մի կտոր հաց ու մի անկյուն, որ այնտեղ ուրախանամ։ Անպակաս լինի քո ուրախությունը, քո օջախից, ով Հասան, բարեմաղթում է դերվիշն ու հեռանում։
Առավոտը վաղ ամբողջ Բաղդադը թնդում է մունետիկների ձենից, թե Հարուն ալ-Ռաշիդ թագավորը այսպես է հրամայում. ջուրը Աստծունն է և այսօրվանից ոչ ոք իրավունք չունի փողով ծախելու, պատռել բոլոր ջրկիրների տիկերն ու ջարդել նրանց կժերը։ Աղքատ Հասանի կուժն էլ ջարդում են ջրի ճամփին ու դատարկ ետ ղրկում։ Մյուս գիշեր թագավորը կրկին դերվիշի շոր է հագնում ու գնում քաղաքը շրջելու, կրկին մոտենում է ուրախ Հասանի տանը, դարձյալ ուրախության ու երգի ձայներ, ներս է մտնում։ Ահա դերվիշ բաբա, համեցեք, նստիր քո տեղը, քեֆ անենք, ցերեկը երկարացնենք, գիշերը կարճացնենք։ Ուրախանանք, դերվիշ բաբա, ավելի լավ է ուրախանալ, քան տրտմիլ։ Իհարկե ուրախությունը ավելի լավ է, ամենքս էլ մեռնելու ենք, ով կարող է թող ուրախանա, բացականչում է դերվիշն ու նստում Հասանի կողքին։ Գիշերվա մի ժամին երգիչներն իրենց վարձն առնում են ու հեռանում, մնում են դերվիշն ու տանտերը։ Հասան ախպեր, այսօր ինչ լսեցի, ասում են թագավորը արգելել է ջուր ծախելը, ճշմարիտ է արդյոք։ Ինչպես չէ, ամենքից ջրի ամաններն էլ ոչնչացրին։ Ախպեր, դու կատարյալ մարգարե ես եղել, ինչ ասում ես, մյուս օրը կատարվում է։ Հապա ինչպես է, որ դու դարձյալ քեֆ ես անում, որտեղից ես գտել ես փողը։ Երանի թե մարդու պակասը փողը լինի, փողի գտնելը հեշտ է, դերվիշ բաբա։ Գնացի մի գործատիրոջ մշակ մտա, օրական մի բանն է տալիս, բերում եմ մի մասը ապրուստիս եմ անում, մյուսը երաժիշտներիս եմ տալիս ու շարունակում եմ իմ քեֆը։ Բանը մարդու սիրտն է, դերվիշ բաբա։ Ես իմ հոգին, արժե որ այդ սրտով թագավորի պալատականը լինեիր դու, բացականչեց դերվիշը։ Վահ, դերվիշ, քո ասածները կատարվում են ճշտությամբ, հիմի որ այս խոսքդ էլ կատարվի, ինչու չի կատարվի, աշխարհում անկարելի բան չկա, պատասխանեց դերվիշն ու բաժանվեցին։ Առավոտը վաղ տերության պաշտոնյաները կտրեցին Հասանի աղքատ տնակի դուռը։ Էստեղ է կենում քեֆ սիրող Հասանը։ Ես եմ, պատասխանեց զարմացած Հասանը։ Թագավորի հրամանով հետևիր մեզ։ Ուղիղ պալատը տարան Հասանին, հայտնեցին, որ թագավորը իրեն պալատականի պաշտոն է տվել։ Պալատականից գեստ հագցրին, մի թուր էլ կապեցին մեջքը ու կանգնեցրին պալատի մուտքերից մեկի առջև։ Ամբողջ օրը այն մուտքի առջև պարապ կանգնեց Հասանը։ Իրիկունը որ մտնեց, դատարկ ճամփու դրին տուն, թե գնա առավոտը ետ կգաս քո տեղը կկանգնես։ Գիշերը դարձյալ դերվիշի շոր մտավ Հարուն ալ-Ռաշիդ թագավորն ու գնաց քաղաքը շրջելու։ Գնաց մոտեցավ Հասանի տանը, ականջ դրեց։ Զարմանքով լսեց, որ դարձյալ հնչում են երգն ու երաժշտությունը։ Հասանը քեֆ է անում դարձյալ, ներս մտավ։ Դերվիշ, քո տունը չքանդվի, արի է երեկվա խոսքդ էլ կատարվեց, թագավորն ինձ պալատում պաշտոն է տվել։ Ինչ ես ասում, Աստված վկա, ես երևի շատ փող է տվել։ Չէ, ինչ փող, մի գրոշ չտվին, դատարկ տուն ղրկեցի։ Հապա որտեղից ես փող գտել, որ դարձյալ քեֆ ես անում։ Նստիր, ասեմ որտեղից։ Մի թուր են կապել մեջքս, իրիկունը տուն գալիս մտածեցի, թե հո ես մարդ չեմ սպանելու, տարա պողպատի շեղբը ծախեցի, պողպատի փոխարեն փայտե շինել տվի, մեջը դրի եկա տուն, եկա պողպատի փողով քեֆ սարքեցի, լավ եմ արել, չէ դերվիշ, ավելի լավ է ուրախություն ունենալ, քան մարդ սպանելու սուր, հա, ծիծաղեց դերվիշը, լավ անելը լավ ես արել Հասան, բայց եթե էգուց քեզ թագավորը հրամայի, թե կտրի ես հանցավորի գլուխը, ինչ ես անելու։ Բերանդ բարի բացարայ, չարագուշակ դերվիշ, բարկացավ Հասանը, հակառակի նման ինչ էլ ասում ես կատարվում է, չես կարող մի լավ բան ասել։ Ու շատ վշտացավ Հասանը, սիրտը երկյուղ ընկավ, ամբողջ գիշերը չկարողացավ քնի։ Իրավ, որ մյուս օրը թագավորը կանչեց Հասանին ու ամբողջ արքունիքի առջև հանդիսավոր հրամայեց, որ մի հանցավորի գլուխը կտրի։ Հանիր թուրդ ու կտրի ես հանցավորի գլուխը։ Ապրած կենաս մեզ թագավոր, պատասխանեց սարսափած Հասանը, ես իմ օրում մարդու գլուխ չեմ կտրել, չեմ կարող, փորձված մարդիկ շատ կան քո պալատում, հրամայի մի ուրիշը կտրի։ Ես քեզ եմ հրամայում, սաստեց թագավորը, եթե մի վայրկյան էլ ուշացրիր գլուխդ կթրջի, հանիր թուրդ։ Այս խոսքի հետ թշվառ Հասանը մոտեցավ հանցավորին, ձեռքերը տարածեց ու աղաղակեց դեպի երկինք։ Տեր Աստված, արդարն ու մեղավորը դու գիտես, եթե այս մարդը մեղավոր է, ինձ ուժ տուր, որ մի զարկով թռցնեմ սրա գլուխը, իսկ եթե արդար է, թող փայտ դառնա իմ թուրը։ Ասավ դուրս քաշեց թուրը, փայտ։ Հրաշքի վրա պալատականները մնացին ապշած,
Այստեղ Հարուն Ալ-Ռաշիդ թագավորը փառ ծիծաղեց ու ամեն բան բաց արավ, պատմեց իր պալատականների առջև։ Շատ ծիծաղեցին պալատականները ու շատ գովեցին թե ուրախություն սիրող Հասանին, թե թագավորին։ Ծիծաղեց մինչև անգամ այն դժբախտ հանցավորը, որ չոքած վիզը մեկնած սպասում էր թրի զարկին։ Թագավորը բաշխեց հանցավորին իր կյանքը, իսկ Հասանին դառնալով հռչակեց նրան իր սիրելի մարդը ամբողջ տերության մեջ ու լավ պաշտոն տվեց, որ միշտ աշխատի ու անպակաս ուրախ ապրի, ուրիշներին էլ սովորեցնի ուրախ ապրել աշխարհքում։ Այսպիսի հետաքրքիր հեքիաթ, սիրելիներս, կհանդիպենք հաջորդ հեքիաթների ժամանակ, իսկ ձեզ առաջարկում եմ բաժանորդագրվել և սեղմել զանգակ կոճակը։ Ցտեսություն։